Rus sahmanapahnere kavarten tsarayutyune Zvartnots otanavakayanum minchev ogostosi 1-n. Hay sahmanapahnern arten unen bavarar hmtutyun ait tsarayutyunn inknuruin irakanatsnelu hamar. Aispes e batsatrum Hayastani varchapete rus sahmanapahnerin Zvartnotsits vtarelu Yerevani voroshume. Samanapa Zorkeri, Ramatari Partakanutyunneri Katarogne Dimel, Hayastanum, Rusastani Samanapa Zorakhmbi ghekavari. Eveli em asum, Dimela namaka gre shnorakalutyuna haytnel. Shnorakalutyuna haytnel, et namaka arachin hertin shnorakalutyan namak e. Yev teghekatsrela vor ogostosi 1-its menk tsarayutyunne inknorin kirakanatsrenk. Sovorakan ashatankayin protses e, vstahetsnum e Pashinyanam. Moskvayum, քաղաքական երանգներ են նկատում. Փաշինյանը գնում է տրորված ճանապարով, անում է այն, ինչ ժամանակին անում էր Ուկրաինայի նախկին նախագահ Պյոտր Պորոշենկոն, հիմա էլ Զելենսկին։ Հայտարարել է Պետդումայի Եվրասիական ինտեգրման հանձնաժողովի փոխնախագահ Վիկտոր Վոդոլացկին։ Սա վկայում է այն մասին, որ ոչ թե Հայաստանն է բաժանվում Ռուսաստանից, այլ Փաշինյանը։ Ըստ էության նա երբեք չի եղել Ռուսաստանի հետ։ Վարչապետը իշխանությանը եկել քաղաքացիական հասարակության ներսում տարաձայնությունների ալիքի վրա։ Նա գնում է տրորված ճանապարով, որն իր համար որոշել են անգլոսաքսոնները, որոնք որոշել են Հայաստանը դարձնել հերթական հակառուսական ճակատը։ Պուտինի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Կրեմլը ստացել է Զվարթնոց օթանավակայանում ռուս սահմանապահների աշխատանքը դադարեցնելու մասին Երևանի ցանուցումը։ Ինչու Հայաստանի իշխանությունը նույն պատրաստակամությամբ էլ հապկ չի ուղարկում ցանուցում տեղյակ պահելու Երևանի անդամակցությունը կառույցին սառեցնելու մասին։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարն այսօր է հայտարարել Հայաստանի անդամակցությունը կասեցնելու մասին պաշտոնական դիմում Երևանից չեն ստացել։ Հարց ցակում ես ինչի Հայաստանի Հանրապետությունը ՀԱՊԿ-ում մշտական ներկայացուցիչ չունի։ Ես ինչի Հայաստանի Հանրապետությունը չի օգտագործում իր քվոտան ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալ նշանակելու։ Ես ինչի Հայաստանի Հանրապետությունը կարծիք չի արտահայտում ՀԱՊԿ-ում շրջանառվող փաստաթղթերի վերաբերյալ։ Փաշինյանը վերահաստատում է, Հայաստանը սառեցրել է գործունեությունը ՀԱՊԿ-ում, բայց այնտեղ պաշտոնապես չգիտեն այդ մասին, որովհետև դա ոչ թե իրավական, այլ քաղաքական որոշում է, որը կփոխվի, երբ դաշնակիցները վերջապես պատասխանեն հարցին. Որն է ՀԱՊԿ պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Եթե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը կպատասխանի այդ հարցին, Եվ այդ պատասխանը համապատասխանի մեր պատկերացումներին, այդ կնշանակի, որ Հայաստանի և հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության միջև հարցերը հասցեագրված են, լուծված են, ամփոփված են։ Սրանից բխող հետևանքներով, եթե ոչ, Հայաստանը դուրս կգա ՀԱՊԿ-ից։ Երբ չեմ կարող ասել։ Նոր տարուց առաջ։ Հիմա շատ ակտիվ շփումներ ունենք Եվրամիության հետ, ասում է Փաշինյանը։ Հայաստան-ԵՄ հարաբերությունները երբեք այսքան խորը չեն եղել, կարծում է Փաշինյանն ու հույս հայտնում, որ առաջիկայում լավ հարաբերությունների արդյունքը կտեսնենք։ Հարաբերությունները զարգանում են և ինքը նոր դրսևորումներ և արտահայտություններ պետք է ունենա։ Օրինակ, այդ արտահայտություններից մեկ կարող է լինել վիզաների ազատականացման բանակցությունների մեկնարկը Հայաստանի և Եվրամիության միջև։ Հայաստանի վարչապետը հույս ունի, որ Եվրամիությունը Հայաստանին կօգնի նաև անվտանգային ոլորտում։ Օրինակ, կմեծացնի հայ-ադրբեջանական սահմանին մոնիթորինգ անող եվրոպացի դիտորդների կարողությունները, կերկարաձգի մանդատը։ 2 տարի է այս պահին գործող մանդատը, ասենք եւս 2 տարով այդ մանդատը երկարաձգելու մասին որոշումը եւ այսպես շարունակ։ Իսկ եթե Եվրամիությունը Թուրքերին տեղակայի սահմանին, մտածել է այդ մասին Փաշինյանը, հաշվի առնելով, որ Արևմուտքը Թուրքիային է տեսնում մեր տարածաշրջանի առաջնորդ։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մեջ Թուրքիային թե չենք տեսնում։ Չէ, իրականությունն է նա, որ մենք մեկը ասենք թե նենց, ենթադրենք, եթե նույնիսկ 1-1 ենք խոսում, դեմ առ դեմ, Թուրքիայի ներկայությունը եւ տեսնում ենք եւ զգում ենք։ Ու այդպես էլ չի բացառում, որ կարող է նման բան լինել։ Տեսեք, հարգելի գործընկերներ եւ սիրելի ժողովուրդ,
Pashinyan uzum e pohenk mer verabermunk'a hashvi nstenk ayn pasti het vor Turkian michazgayin deragatar e. Yes kartsum em vor Turkia het mer haraberutyunnerum mi karevor ban e teghi unenum vor hima yerfor asem nuynis karogha tarunak hnchi te dranum inch karevor ban ka. Menk khosum enk irar het. Inz viravorelu hamar mi asek ornak turk. Որտեվ ասենք իսկին որ ասում եք գերմանացի ինչ ես դրանից պետք է վիրավորվեմ Լիլիթ Գասպարյան, Էդգար Ղուշչյան, Իրինա Գևորքյան, Հայլուր